Փանցալ տարվա հուլիսին ոստիկանության ախուրյանի բաժնում հաղորդում տված 53 ամյակինը հայտնել էր, որ գողացել են եղբոր Mercedes-Magnishi G-Class-ի տանqarժեք մեքենան։ Հատուկ միջոցներ օգտագործելով՝ բացել են Շիրակի մարզի Ազատան Գյուղի 28-րդ փողոցում գտնվող առանձնատան դարպասները, մտել ավտոտնակ ու տարել մեքենան։ Տանտերերն արտերգրում էին։ Քրիական ոստիկանության Շիրակի մարզային վարչության եւ ախուրյանի բաժնի ցարայողների ամիսներ տևած տարաբնույթ օպերատիվ հետախուզական միջոցառումները նաեւ քնչական գործ ողությունները <K> դեպքից ամիսներ անց արդյունք տվին։ Իրավապահները պարզեցին, որ գողությունը կատարել էին 29-34-44 տարեկան 3-տղամարդ, 2-ս Գյումրի, 1-ը Նորքյանք, Գյուղի բնակիչ։ Ախոդյանի ոստիկանները նրանց հայտնաբերեցին, ձերբակալեցին ու ներգրացրին քնչական մարմնին։ Ընդ որում 34-ամյա տղամարդը այլ պետության քրեական օրենսգրքի մի շարք հոդվածների հականիշներով հետախուզվում էր։ 44-ամյա տղամարդն էլ արդերկրում դատապարտվել էր։ Հետագա միջոցառումներով պարզվեց որ տղամարդիկ մերսեդեսը պահել էին Գյումրու թղամասերից մեկում հետագայուն վաճառելու նպատակով։ Բացի այդ 34-ամյա տղամարդը մյուսներին խոստացել էր վաճառելուց հետո յուրաքանչյուրին 25000 դոլար։ Իրավապահները դատարանի որոշմամբ խոզարկել են 29-ամյա երիտասարդի տունը հայտնաբերելով փամփուշտ, 마риղուանաի եւ հաշիշի նման զանգվածներ, կաթուցիճներ եւ այլն։ Նրանց նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Երեքն էլ կալանավորվել են։ Հանգամանքները նախաքզնությամբ པարզվում են նա ներ են ձեռնարկվում գողոնը հայտնաբերելու ուղությամբ։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճռով։